Օգոստոսի 19-ին Աթքեն Արմենյան հիմնադրամի նախագահ հայտնի ջութակահար Վան Արմենյան ջավախքում էր։ Նա դաշնակահարուհի Անայիտ Ստելմաշովային և դասական երգչուհի Աննա Ղարսյանին անձամբ հանձնեց վկայագրերը։ Օգոստոսի 4-ից 17-ը Աթքեն Արմենյան հիմնադրամը ամառային ակադեմիա ստեղծեց, որտեղ հրավիրված էին աշխարհահռչակ երաժիշտներ և դասական ժողովրդական գործիքների դաշնամուրի և ֆլեյտայի 4 լավագույն մասնագետներ, ովքեր էլ աշխատեցին Մոսկվայից, Հայաստանի տարբեր մարզերից և ջավախքից 45 երեխաների հետ։ Հիմնադրամի նախագահի խոսքերով այս տարի առաջին անգամ էր, որ Հայաստանում լավագույն տաղանները գտնվեցին մեկ տեղում և վարպետության դասեր ստացան։ Աթքեն Արմենյան հիմնադրամը կանադական բարեգործական կազմակերպություն է, որ արդեն 10 տարի է գործում է Հայաստանում մարզերի մեջ։ Մեր նպատակը, գլխավոր նպատակը հայտնաբերել բացառիկ տաղանդներ և իրենց մատուցել լավ որակի դասավանդում երաժշտական։ Ուրեմն մեր հիմնադրամի մեջ ունենք շատ լավ դասադուներ, որ այդ գործը անում են։ Էջմիածին, Գոթայի, Գյումրի, Վայոցոր և Ջավախք արդեն սաներ ունենք։ Իսկ անցյալ տարի Աթքեն Արմենյան հիմնադրամը առաջարկեց շատ մեծ ծրագիր մշակութային զարգացման, հենց մշակույթի նախարարության, և շատ հետաքրքրված են և որոշեցինք այս տարի այդ բզդիկ մասը մնել այդ ծրագրին, որի անունը Զարթոնք միջազգային երաժշտական ակադեմիան է, որը տեղի ունեցավ օգոստոսին այս ամիս երկու շաբաթով Վանաձորում։ Ջավախքից ունենք 3 մասնակից՝ Արսեն Աղժոյանը, Նինո Ցմինդայան, Աննա Ղարսյանը, Նինո Ցմինդայան և Անայիտ Ստելմաշովան Ախալքալակի քաղաքից։ Եվ ուրեմն Զարթոնքի ակադեմիայի ուսուցիչները էին Ալին Քութան, կանադայեն, դասական երգ, Նարեկ Ավակյան, ֆլեյտահար, որ Հայաստանի ֆիլհարմոնիկի առաջի ֆլեյտահարն է, կոնցերտմայստեր, և դուդուկահար Էմանուել Հովանիսյան է գավ, ժողկորձիքների դասընթաց ղեկավարեց, և մեր գեղարվեստական ղեկավարը Զարթոնքի Նարե Արղամանյանն էր, որ աշխարհահռչակ դաշնակար է և ինքը նաև անշուշտ դաշնամուրի դասընթացները արեց։ Ուրեմն այսօր ախալքալաքի եկանք, որ Անային և Անայիտին իրենց վկայականները հանցնենք հենց հեռուստատեսությամբ, և այս երկու երեխաները շատ տաղանդավոր են և շատ աշխատասեր։ Անշուշտ ամենակարևոր հիմքն է լավ երաժշտանալու, պետք է շատ դաղանդ ունենալ, բայց նաև շատ աշխատասեր լինել։ Անայիտը արդեն, ինչպես որ ինքը ասեց, կամ ասելու է, տարբեր հիմնադրամների օգնությունը ստանում է, Փարիզ գնում է դասընթացների, և վրացական հիմնադրամը կա Լիրա անունով, որ իրեն դասերը Թիֆլիսում ծախսերը հոգում է։ Անայիտը, բայց լավ դաշնամուր չուներ, ուրեմն Աթքեն Արմենյան հիմնադրամը որոշեց, որ ուղղակի պետք է իրեն լավ դաշնամուր տրամադրվի։ Անայիտը վստահ եմ, որ ապագային պիտի գնա Եվրոպա, գերեվի կամ Ամերիկա իր ուսումը ավարտելու համար, էլի ուրիշ մեծ մասնակետների մոտ։ Նարե Արղամանյանը շատ հավանեց Անայիտին նվակը, և ապակա ծրագիրներ ունենք իրեն համար։ Իսկ Անային բարակային մենք հույս ունենք, որ կարենանք ֆինանսավորել օրմը, որ Կանադա կա և Ալինին հետ ուսանի, Ալին Քութանի հետ։ Պետք է իմանաք, որ Ալին Քութանը շատ մեծ մասնակետ է, շատ ամեն փեմերի վրա երկած է, և հոյակապ ուսուցիչ է, իրեն ուսանողները մեծ մրցույթներ են շահում հիմա,
եւ ինչու չթող հայերը օգտվին հայ ջավախեն կամ հայաստանեն հայերը օգտվին իրեն գիտելիքներեն ուրեմն ալինը շատ հետաքրված է նորեն իդ կալ ինչպես նաեւ նարեն որ կալ դարի ալ զարթոնքը անենք ավելի մեծ մասշտաբով եւ արդեն կառավարական ֆինանսավորումով հույս արդեն թիմացենք այս տարվա համար որ հայաստանի կառավարությունը օգնի ֆինանսավորման համար որտեղ մենակնից չեն կարողանել այս ծրագիրը եւ հույս ունենք որ այս նմուշը որ դվինք այս տարի այս հիմքը կալ դարի արդեն շատ ավելի մեծ մասշտաբով գլա ամեն քորձիկները կընդգրկենք որ ովև է դաղանդ չանդեսվի հայ մշակույթ հայերի մշակույթը այս երեխաները մեր ազգը ներկայացնելու են փեմերի վրա երբ որ մտածեք մշակույթն է որ ազգը ներկայացնի եւ պետք է արժեքավորենք այս տաղանդները եւ մեր մշակույթը մեր եւ եւ ապահովենք այս երեխաների ապական հաջողություն ստանալու համար Անահիտը շատ տպավորված էր Զարթոնք Ակադեմիայի երկու շաբաթյա դասընթացներից ձեռք էր բերել նոր գիտելիքներ եւ բազում ընկերներ մեր նկարահանող խմբին էլ հաճելի ռոպեներ ապարգևելու նպատակով մի գեղեցիկ կատարում նվիրեց Նվագելուց հետո Անահիտը մեծ սիրով մեզ հետ կիսվեց իր բազում հաջողությունների եւ ապագա ծրագրերի մասին։ Ուրեմն ես 6 տարեկան գնացի երաժշտական դպրոց եւ առաջի դասարան եւ շատ էր դուրս գալի դաշնամուրը, բայց այտենց պրոֆեսիոնալ չէի պարապում, միջև 7.5-8 տարեկանս։ Շատ էր դուրս գալի դաշնամուրը, մենք տան ունենք դաշնամուր, ես փուճուր վաղտվանից իմ մամաս նվագում էր, պապան էլ նստում իմպրովիզներ էր անում եւ դուրս գալիս էր եւ հետո գնացի երաժշտական դպրոց։ Հետո արդեն մի քանի կոնկուրսի մասնակցեցի եւ դուրս եկավ եւ նայեցի որ արդեն մի քիչ ավելի շատ էի դաժը պարապում եւ ուզում էի ավելի շատ բաների հասնել եւ արդեն դուրս եկավ ու ինձ այնտեղ ստացվեց որ ես գնացի Future Stars կոնկուրսին եւ դե արդեն ավելի դժվար էր մի քիչ որովհետեւ որ շատ ուժեղ էին երեխեքը եւ հետո ընդ էլ որ առաջի տեղ վերցրեցի արդեն ուզեցի պրոֆեսիոնալ պարապել եւ հետո ես գնացի Լիսոբոլկվաձեի մոտ ինքը եկել էր Թբիլիսի եւ ես նվագեցի իրան համար եւ ինքը ինձ ընտրեց ես հիմա ասում եմ իր հիմնադրամում հետո գնացի Փարիզ իր մոտ եւ Միշել Սոնիի մոտ հիմա ասում եմ Սոստալենտ հիմնադրամում Եվ հետո ինձ ես շատ էի ուզում նոր գործիք, որովհետև որ իմ դաշնամուրը արդեն այդքան էլ լավը չէր։ Եվ հիմա հիմնադրամ, Աթքեն Արմենյան հիմնադրամը ես իրանց սանեմ եւ
ես գնում եմ master class-երի, եւ հիմնադրամն ինձ նվիրեց նոր դաշնամուր, ես շատ-շատ մեծ շնորհակալություն եմ ուզում հայտնել այդ հիմնադրամին եւ Ան Արմենյանի, որովհետեւ ինձ համար դա շատ կարեւոր էր։ Ես շատ եմ ուզում դառնալ մեծ դաշնակարուհի եւ ուզում եմ, որ հետո ես որ մեծանամ, ես ստեղծեմ իմ հիմնադրամը եւ օգնեմ հայ երեխեքին ուրիշ երկրներից, որ իրանք իրանց կարողանան ցուցել, ոնց որ հիմա արել է Աթքեն Արմենյան հիմնադրամը, որ երեխեքը եկել են Զարթոնքի ամսի 4-ից մինչեւ 17 օգոստոսի եւ իրար եւ սովորում են master class-երի գնում եւ ուզում եմ այտենց ինվան ստեղծել։ Մենք ծնողներս ու իհարկե բոլոր մեր մոտիկները, բարեկամները սրտանց սաղը ուզում են, որ երեխին օգնեն, դե ամենակարևորը իր աշխատանքն է, իհարկե ամենակարևորը ինքը պետք է ուզի այդ ամեն ինչը, որ դառնա մենց դաշնակահարուհի, ոնց կարանք օգնում ենք, ամենա մեր 2 տարի է ինչ խորի մեր էս արդեն Աթքեն Արմենիայի Foundation-ի մեջ է, ու դրա դիրեկտորը Վան Արմենյանը շատ-շատ օգնել է մեր աղջկան։ Անահիտի հետ միասին Զարթոնք Ակադեմիայի մասնակից է նաև 15-ամյա Աննա Խարսլյանը, ով Աթքեն Արմենիա հիմնադրամի սաներ Նինոց Մինդայից։ Նա այստեղ 2 տարի է ուսանում է վոկալ։ Աննան դեռ մանկուց էր աչքի ընկնում իր գեղեցիկ ձայնով, ձայն, որ առանձնանում էր իր հզոր էլևեջներով, ձայն, որ տարբեր էր մնացածից։ Ծնողներն Աննային երաժշտական դպրոց տարան, այստեղ էլ յուրահատուկ ձայն առանձնացվեց։ Աննային անմիջապես նկատեցին, նա երգեց Կոմիտաս, և դրանով ամեն ինչ ասված էր։ Աննա Ղարսյանը զարմացնում էր համերգներին ներկա գտնվող հայտնի մարդկանց, մի այդպիսի համերգի ժամանակ էլ նրան նկատեց Վան Արմենյան։ Տարիներ անց նա վերադարձավ, աղջիկա ձայնը չէր մոռացել։ Ես 13 տարեկանից ընդգրկվել եմ Աթքեն Արմենյան հիմնադրամում և 12 տարի անմեջ ստանում եմ դասեր Երևանում պրոֆեսիոնալ մասնագետների շնորհիվ։ Աթքեն Արմենյան հիմնադրամի շնորհիվ ես ձեռք եմ բերել շատ գիտելիքներ, հաջողություններ նաև, և հետո, երբ Զարթոնք ծրագրի մասին լսեցի, հայտ ներկայացրեցի և ընտրվեցի, որը տեղ ունեցա Վանաձորում, կրկին կազմակերպվել էր Աթքեն Արմենյան հիմնադրամի կողմից, կային պրոֆեսիոնալ մասնագետներ, աշխարհահռչակ երաժիշտներ, ում համար ինձ նրանց մոտ պարապել ինձ համար երազանք էր, և այդ երազանքս իրականացավ, և ձեռք բերեցի վոկալ դասեր օպերային երգչուհի Ալեն Կուտանի կողմից, և 14 օր մնացինք Վանաձորում, հետաքրքիր ժամանակ անցկացրեցինք, ունեցանք 6 համերգ, որոնցից մեկը Քոաֆ կենտրոնում էր, մյուսը Գյումրիում էր, և 4 Վանաձորում էր, և շատ հետաքրքիր էր, և կային շատ երեխաներ, 45 տաղանդավոր երեխաներ, ձեռք բերեցինք նոր ընկերներ, ծանոթներ, և շատ հետաքրքիր ժամանակ անցկացրեցինք Վանաձորում։ Իսկ ինչ նպատակով ստեղծվեց Զարթոնք Ակադեմիան։ Զարթոնքը հարթակ է, որն արագ և հիանալի արդյունքներ է տվել ստեղծագործական և ընկերական մթնոլորտում։ Զարթոնքը Հայաստան է բերում օպտիմալ համաշխարհային կրթություն։ Զարթոնքը ապահովում է, որպեսզի ոչ մի տաղանդ աննկատ չմնա։ Զարթոնքը օգնում է վերականգնել Հայաստանի մշակութային բարեկեցությունը։ Զարթոնքը անհատական մոտեցմամբ պատրաստում է բացառիկ տաղանդներին, նրանց ներշնչելով վստահություն և հզորություն, որպեսի մի օր իրենք ստանձնեն Զարթոնքի ջահը։ Զարթոնքը ուրեմն Անդրանիկ ծրագիրն էր այս տարի Զարթոնքի, և շատ մեծ հույսեր ունենք, որ շարունակական պիտի լինի, ուրեմն շատ խտացված ծրագիր ունեինք, առավոտյան սկսում ենք մարմնամարզությամբ, նախաճաշ, վարպետության դասեր, նորից ճաշ, հետո նորից վարպետության դասեր, և ընթրիքից հետո նորից խաղեր և այլն, այսինքն փորձում ենք
եւ ժամանցը եւ դասերը համատեղել, որ երեխաները ուրախ զգան։ Ուրեմն առաջին իսկ օրից, երբ որ ժողովների ժամանակ օրվա ամփոփումներ ունեինք վերջում, օրվա վերջում, հիմքը դրվեց, որպեսզի երեխաների միջև որևէ մրցակցության դաշտ չլինի, իրենք այստեղ են իրար ծանոթանալու, լավ բարեկամներ լինելու եւ հետագայում իրար հետ համագործակցելու։ Աթքեն Արմենյան բարեգործական հիմնադրամ արդեն 10 տարի է գործում է Հայաստանի մարզերում եւ Ջավախքում, որի նպատակն է բացահայտել տաղանդավոր երեխաներին եւ հնարավորություն տալ նրանց դառնալ ճանաչված։